Լոռու մարզի Գուգար համայնքում խոշոր հրդեհի հետևանքով 6 ընտանիք մնացել է առանց տանիքի, հրդեհը բռնկվել է առավոտյան ժամը 8-ի սահմաններում։ Բնակիչներին հաջողվել է փրկել անձնական իրերի ու կահույքի միայն փոքր մասը, շենքն ամբողջությամբ այրվել է։ Շենքի 13 բնակիչների թվում նաև երեխաներ են, նրանք մնացել են առանց հագուստի, սնունդի ու անհրաժեշտ այլ պարագաների։ Գործից տեղը չհասած հարևանուհիս զանգել, ասում է ձեր տնակը այրվում է, թողել եմ, եկել տեսել եմ արդեն, չթողեցին էլ, որ տուն մտնեմ, մի ինչ-որ մի բան գոնե կարողանայի հանել, ոչինչ չեմ իմացել, թե ինչից ա բռնկվել, ես չգիտեմ ինչից ա բռնկվել, ինքը անգամ երեխեն, որ հանկարծ պետք էլ վարեմ, իր մամային ասում է, մամա ջան, ու շատ երեխի հանկարծ կրակ չլինի, երեխեն էլ ա տեսել այդ շենքի այրոցը։ Հրդեհված շենքի հարևանությամբ 1 մետր հեռավորության վրա կայևս 2 փայտաշեն բնակելի, փրկարարները ողջ օրվա ընթացքում հերթապահություն կսահմանեն, որպեսի կանխեն կրակի տարածումն ու նոր հրդեհը։ Մեր խնդիրը հարևան փայտաշինությունները պահենք, որ չհրդեհվի, թե չէ ինքը անմիջապես տարածվեց, որովհետև երկրաշարից հետո սարքած տնակները այնքան չոր էր, որ նրա մարելը չէր լինի։ Աշխատանքներում ներգրավված և ոչ մի կառույց չի հրապարակում հրդեհի նախնական վարկած, իսկ բնակիչները նշում են, որ Վաղարավոտյան է հրդեհը բռնկվել, ոչ ոք դեռ վառարանը չէր վառել, ուստի բնակիչների խոսքով հրդեհի պատճառ կարող էին դառնալ հոսանքալ արերը։ Կարող է նույնի կրկնությամբ հենց այն էլ եղնի, ոչ մի բանը ապահով չի։ Եվ ոստիկանությունը և հրդեհյան տեսչության տեսուչը աշխատանքներ են կատարում պարզաբանելու համար։ Դեպքի վայրում հրդեհաշիջման աշխատանքները շարունակվում են, Լոռու մարզպետարանից Գուգարքի գյուղապետարան հանձնարարական է ուղարկվել, որպեսի տուժած բնակիչները ապահովեն ժամանակավոր կացարաններով, մինչև խնդիրը կլուծվի։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։